Ինչու Մանթաշյանց, տեսեք, մենք բացառման բանով անուններ դրեցինք, դե չենք կարող կողմնորոշվել։ Ես հիշում եմ մեր առաջի չաթը որ բացել էի գործընկերների անունը դրել էի Ձմերուկ։ Առաջի չաթը Viber-ում էի բացել, հա, որտեվ չենք որոշում, անընդհատ ժողով ենք անում, անընդհատ չենք որոշում։ Այդպես ներվանեցա դրեց Ձմերուկ, ասեմ մինչև կորոշենք էլի բանը։ Ձմերուկ բիզնես ակումբ։ 5-6 ամիս չենք որոշում, էլի 5-6 ամիս չենք կողմնորոշվում։ Հետո բացառման կարգով գնացինք, այսինքն գրեցինք մի 10 անուն մեր կարծիքներով, հետո սկսեցինք բացառել, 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 վերջում մնաց Մանթաշյանցը։ Իրականում Մանթաշյանցը ինչով էր լավ, որովհետև ինքը գործարարի լավ օրինակ է, շատ մեծ գործարար է եղել։ Միտեղ հանդիպեցի, որ իր կարողությունը, եթե դոլարով վերափոխենք հիմա, մոտ 60 միլիարդ դոլար կարողություն կունենար ինքը, այդ պատկերացնում եք 60 միլիարդ, Քրքրկուրյան պիկի ժամանակ 24 միլիարդ ուներ։ Ինքը մոտավորապես 300 հայ երիտասարդի ֆինանսավորել է, որ Եվրոպայում սովորեն, ու այդտեղից օրինակ երկու անգամ Կոմիտասն է ֆինանսավորել, որ սովորի Եվրոպայում հետ գա։ Այսինքն մարդը, որ անտարբեր չէր ազգի նկատմամբ եւ խոշոր գործարար էր, այդ երկու առումով համընկնում է շատ մեր գաղափարներին։